Աստված երբեմն մարդկանց մտածել է տալիս, երբ որ իրենց ույուտից, իրենց օջախից, իրենց ընտանիքից հանում է տանում առանձին տեղ։ Գիտեք, նա ցանկանում է երբեմն, որ մենք այս ժխորից, աղմուկից, հասարակական բոլոր երևույթներից եւ քաղաքական երևույթներից առանձնացնել մեզ, սիրում են առանձնացնել մեզ, որտեղ այնտեղ նա ասելիքներ ունի։ Եթե մենք ուսում ենք ավելի խորքային քրիստոնյաներ դառնալ, եթե մենք ուսում ենք ավելի խորանալ ինքնաճանաչման եւ աստվածճանաչման մեջ, մտեք ձեր ներքին սենյակը, փակվեք եւ սկսեք Սուրբ Հոգու լույսի տակ ուսումնասիրել ձեզ, ուսումնասիրենք մեզ։ Ես խորապես համոզված եմ, որքան դու քեզ ճանաչես, այնքան կփախնես քեզանից և կմխրճվես Հիսուս Քրիստոս լեյության մեջ։ Առանձնացեք հաճախակի Հիսուսի հետ։